Armenians united will never be divided! Armenians united will never be divided! 1915 թվականի Հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին նվիրված ամենամյա բողոքի քայլարշավն է Հոլիվուդի փոքր Հայաստանում։ Միացյալ երիտասարդ հայերի կազմակերպած ամենամյա հիշատակի միջոցառումը համախմբել էր հայ համայնքի մեծ թվով ներկայացուցիչների։ Լոս Անջելեսում այսօր փակ են բոլոր հանրային դպրոցները, հայկական բիզնես հաստատություններն ու կառույցները։ Այս կերպ վերջիններս հիշում և պահանջում են երբեք չմոռանալ այն, ինչ տեղի ունեցել 1915 թվականին հայ ժողովրդի հետ։ Մեր նպատակը այս միջոցառմանը միայն ցեղասպանության հիշատակելը չէ, պարզ է, հիշում ենք, պահանջում ենք, բայց եւս եկել ենք, որպեսզի թուրքական կառավարությունը, ադրբեջանական կառավարությունը եւ ամենակարևորը ԱՄՆ-ում այն ղեկավարները, որոնք կարող են մեզ լսել, լսեն եւ իրենք հասկանան, որ հայ համայնքը այդ կամքը չի կոտրվել։ Մենք ունենք ասելիք եւ մեր համար թեկուզ եթե 1000 հոգով պետք է դուրս գան նորից քայլենք, մենք քայլենք եւ մեր ձայնը լսելիք դարձենք համայն աշխարհին, բայց այս խնդիրը այն խնդիրն է, որ չի մոռացվելու եւ ապագա սերունդը եւս շարունակելու այս պայքարը։ Ամենամյա բողոքի քայլարշավին մասնակցում էին հայոց ցեղասպանությունից մազապուրտ եղած եւ Միացյալ Նահանգներում երկրորդ հայրենին գտած հազարավոր հայերի մի քանի սերունդներ, որոնք տարիներով սերնդե սերունդ փոխանցել են հայոց ցեղասպանության մասին հիշողություններն ու երբեք չմոռանալու խոստումը։ Հարություն Խաչատուրյանի հայրը 1910 թվականին ծնվել է Թուրքիայում։ Ընտանիքը ցեղասպանության հետևանքով սփռվել է աշխարհով մեկ։ Վերք ունի, միջև բանջը վերքն է։ Աս մեր վերքն է, որ մեր լեզուն փանը չեմ գիտեր ինչպես։ Բանջ ունենք, չէ՞ որ չունենք, թուրքը գա, ադրբեջանը գա, ամեն գոմեն մեզի ծավցնեն, մենք ծավերում մեջն ենք։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակին նվիրված իր ամենամյա ուղերձում նշել է. «Այսօր մենք դադար ենք առնում հիշելու մեծ եղեռնի հայոց ցեղասպանության ընթացքում կորսված կյանքերը և վերահաստատում ենք երբեք չմոռանալու մեր խոստումը»։ Նշված է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի ապրիլ 24-յան ուղերձում։ Դաժանության արշավը սկիզբ առավ 1915 թվականի ապրիլի 24-ին, երբ Օսմանյան իշխանությունները Կոստանդնուպոլսում կալանավորեցին հայ մտավորականներին ու համայնքի առաջնորդներին։ Հաջորդած օրերին, ամիսներին ու տարիներին 1.5 միլիոն հայեր տեղահանվեցին, կոտորվեցին կամ մահվան երթի դուրս եկան, ընդմիշտ կոտրված թողնելով ընտանիքներն ու հավերժ փոխված սերունդները», ասված է նախագահի ուղերձում։ Այսօր եւ ամեն օր Միացյալ Նահանգները պաշտպան է կանգնելու մարդու իրավունքներին եւ հանդես է գալու ընդդեմ անհանդուրժողականության։ Մենք շարունակելու ենք ապելությունն ու սարսափը դիմագրավել հույսով եւ ապաքինմամբ։ Եվ մենք շարունակելու ենք կանգնել նրանց կողքին, ովքեր հետամուտ են լինում ապագայի, որտեղ բոլորը կարող են ապրել արժանապատիվ, անվտանգ եւ հարգված», նշված է Միացյալ Նահանգների նախագահի ուղերձում։ Արդեն Ամերիկան պետությունը ճանաչեց, բոլոր շատ երկրներում աշխարհում է ճանաչված է, թուրքերը ինչ ուզում են անեն, ուզում են ասել, մենք հիմա այդ մենք զիջումների անցյալը թողնենք, չի, դա չի անցնելու, միջով մենք մեր նպատակին չանցնենք, իրանք չընդունեն, որ մեր ազգին ցեղասպանություն են արել։ Մենք պահանջում ենք, որ խաղաղություն լինի, մեր հողերը մենք ունենանք եւ կարողանանք պահպանել ինչ ունենք։ Հարկ է նշել, որ Միացյալ Նահանգները հայոց ցեղասպանությունը ճանաչել է թե նախագահի, թե կոնգրեսի զույգ պալատների մակարդակներով։ Հայոց ցեղասպանությունը մինչ օրս ճանաչել են նաև շուրջ 3 տասնյակ պետություններ եւ միջազգային կառույցներ։ Թուրքիան սակայն մինչ օրս այն հերքում է։ Արդարություն ենք ուզում, որ Թուրքիան ունթունի այդ ցեղասպանությունը, որ կատարել է հայերի դեմ 1.5 միլիոն ժողովրդի։ Իմ պապիկները, տատիկները բոլորը ցեղասպանությունից են, ինչպես ասած, փրկվել, եւ մենք իրանց թորները, ծորները մենք ենք, որ այս հարցը առաջ ենք տանում, եւ միշտ շատ քիչ էին խոսում այդ դեպքերի մասին, բայց երբ խոսում էին, ազգում էին, որ ինչքան դժվար եւ դաժան ժամանակում է ապրել մեր ժողովուրդը այդ 1915 թվականներին։ Armenia Miriam, America Design, Los Angeles.